Սիրելի հայրենակիցներ, սիրելի հայ մարդիկ, ովքեր այստեղ են այսօր և ովքեր մեզ հետևում են իրենց տներից, աշխատավայրերից, Սփյուռքյան բոլոր գաղթօջախներից, մենք այսօր այստեղ հավաքվել ենք շատ կարևոր արձանագրումներ անելու։ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Արցախը երբեք չի եղել ազատ Արցախը, երբեք չի եղել Ադրբեջանի կազմում։ Դրա համար ամենանվիրական զոհողությունն է մատուցվել հայրենիքին և հայ մարդուն։ Բոլոր նրանք, ովքեր կհանդգնեն այլ դիրքորոշում արտահայտել այս հարցի վերաբերյալ, կբացահայտեն իրենց կոլաբորացիոնիստ տեսակը։ Թուրք-ադրբեջանական օրակարգի առաջ մղումը և դրա սպասարկումը։ Ցավոք, այսօր հայկական պետականությունը ղեկավարում է հենց այդ տեսակը, ով պատեհ անպատեհ առիթով սպասարկում է թուրք-ադրբեջանական տանդեմի օրակարգը։ Բացի սպասարկելուց, փորձում է պարտադրել այդ օրակարգը հայ մարդուն, իրեն արտոնում է բանակցելու և որոշելու հայ մարդու ապագան ու ներկան։ Երկրորդ արձանագրումը, համասփյուռ հայ ժողովրդին, արդար դատը, սակարգման ենթակա չէ։ Բոլոր նրանք, ովքեր կհանդգնեն այս օրակարգը, սակարգման առարկա դարձնեն, վերստին կփաստեն իրենց թուրք-ադրբեջանական տանդեմի օրակարգի սպասարկու լինելը։ Արդեն գործընկերս նշեց, որ Արցախում գրեթե 10 օր է, ինչ հումանիտար ճգնաժամ է։ Արցախահայությունը մեր բոլորի աջակցության, մեր բոլորի ուշադրության կարիք ունի։ Մեր պայքարը չի ավարտվել, քանի դեռ չենք ազատվել թուրք-ադրբեջանական տանդեմի օրակարգը սպասարկողներից և չենք վերականգնել մեզնից դավադրաբար խլված հայրենիքի տարածքային ամբողջականությունը։ Արցախահայության ինքնորոշման իրավունքը սակարկելի չէ, հայ մարդու արժանապատվությունը սակարկելի չէ, հայ դատը սակարկելի չէ։ Շնորհակալ եմ։